Քանի որ 70 տարում ինչ հասել էի, ինչի հասել էի, բսխեցին մի քանի տարում, միջև այսօր բսխում են, դեռևս չի պրծնում, քանդված ավերված գործարաններ, գիտնականներ, մտահորականներ, ուսուցիչներ, տարբեր ոլորտների աշխատողներ, որը այս ընթացքում դուրս են շպրտվել փողոց, մի կտոր հանապազորյա հաց հավաք ակնկալիքով նրանք լքել են երկիրը, գնացել են արտագնա աշխատանքի, որպեսզի կարողանան երկիրը պահել, մեկ-մեկ անգամ եւս այստեղ շնորհավորելով բոլորիս մայիսինը, հաղթանակի 79-ամյակը, մեկ անգամ եւս մենք կրկնում ենք, մենք պատրաստ ենք ամեն ինչը բերելու, ամեն ինչը հետ բերելու եւ ավելի տանել, ավելի պայծառ ապագա։ Չինաստանի օրինակով մեկ երկիր, երկու համակարգ, իհարկե ռազմավարական ճյուղերը բոլորը պետք է լինեն պետության ձեռքում, հսկիչ փաթեթը պետք է լինի պետության ձեռքում, քանի որ խորհրդային տարիներին ձեր պապերի, ձեր մայրերի, ձեր ծնողների պապերի քրտնաջան աշխատանքի շնորհիվ ստեղծվել էին, կառուցվել են 800 գործարաններ, ունեինք ամեն ինչ, եւ գալու է այդ ժամանակը, որ նորից մենք հպարտ ասելու ենք, մենք Հայաստանի Հանրապետության, Սովետական Հայաստանի հպարտ քաղաք, ազատ քաղաքացիներ ենք, եւ մենք բոլորս հասնել ենք իրար հետ մեր նպատակին։ Դրա համար խնդրում եմ ընկերներ, մեր շարքերը ավելի կուր դարձնել, մենք պատրաստ ենք դժվարին ծանր պայքարին, ինչպես ասացի, մենք մեր շղթաներից բացի ոչինչ չունենք կորցնելու, եւ ժամանակն է, որ մենք արդեն համախմբվելով մենք մեր խոսքը պետք է ասենք։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ հավաքվածների բոլորիս մայիսի 9-ի հաղթանակի շնորհը կապակցությամբ, մեր հաղթանակը մենք շնորհավորելով մեր ուղերձն ենք հղում մեր խորհրդային պետության նախկին բոլոր հանրապետություններին, մեր թերթը տոնակ կանթերթե բոլորը կարող եք վերցնել երկու լեզվով, եւ հայերեն եւ ռուսերեն, այդտեղ կա ընկեր Ստալինի ուղերձը հաղթանակի օրվա կապակցությամբ, կա Գենադի Անդրեևի Զուգանովի Ռուսաստանի Դաշնության կոմունիստական կուսակցության ղեկավարի ուղերձը Հայաստանին, հայ ժողովրդին հաղթանակի 75-ամյակի կապակցությամբ, SKP-ից էսի տեղական ընկեր Տայսայևի ուղերձը կա, եւ մեր բոլոր կավալերներն են աստիճանի, եւ բոլոր հերոսները, ում կան հերոսները, ովքեր իս սխրաներ կատարել են, դա մեր թերթումն է, խնդրում եմ կարող եք մոտենալ եւ վերցնել, էլի դու կարող եք հյուրասիրությունը բոլորը դել շարունակվում է, կարող եք բոլորը դել մոտենալ, օգտվել։